Պարոն Քոչարյան, իրականում մեր նիստի մեծ մասը փակ էր, բայց կարելի է ու այսինքն այս խորհրդարանի վերջին բյուջետային է, բայց հետագայում օրինակ ԱԱՑ պետի, արտաքին հետախուզության պետի զեկույցները կարելի էր բաց նիստով ներկայացնել, հատկապես ԱԱՑ պետի հետ կապված ոչինչ չասեց, գրեթե ոչինչ չասեց։ Հիմա հարցս, որը քննարկվել է նաև հանձնաժողովում, տարբեր ԱԱՑ պետին հատկապես ուղղված հարցումներից, տարբեր գերատեսչություններ գրավոր հարցումներից հետո։ Ի սկզբանե, երբ որ 44 օրյա քննիչ հանձնաժողովը ձևավորվեց, մենք մեր դիրքորոշումն արտահայտեցինք, կասկածի տակ դրեցինք օբյեկտիվությունը, հասարակական վստահելիությունը եւ այլն։ Անցավ 3 տարի, հիմա հասկանում ենք, որ չկա ինչ որ անորոշ բան է, բայց գաղտնի բաժնում դրված է մի թղթածրար, որտեղ կան խայտառակ արձանագրումներ, որ 18 թվականին բարձրագույն զինվորական պաշտոնի նշանակում է կատարել Նիկոլ Փաշինյանը խիստ կասկածելի հիմքով։ Կա արձանագրում, որ բարձրագույն զինվորական պաշտոնի եղել է մարդ, որը չի բացառում, որ այլ երկրի ազդեցության գործակալ է։ Կա արձանագրում, որ տասնյակ միլիոնավոր դոլարների ռազմական գնում է կատարվել, հակառակ ձեր զգուշացումների Նիկոլ Փաշինյանին, բայց որևէ արդյունք չունի։ Կա արձանագրում, որ տասնյակ միլիոնավոր դոլարների հոբ համակարգ գնվել, որը անարդյունավետ է եղել, միակ դեպքն է, որ գլխավոր դատախազություն այդ ժամանակ գրություն եք ուղարկել, չկա հետևանք։ Ուզում հասկանամ, անկախ են բանից, այդ քննիչ հանձնաժողովի զեկույցը մտել է ուժի մեջ, չի մտել, բայց այդ ամեն ինչը գրած է ու դրած է ազգային ժողովում, լուծումը որն է, իրավապահները ոնց կարան այդ ուղղությամբ աշխատել։ Պարոն Մանուկյան, լուծումների մասին գոնե ես եւ դուք ունեցել ենք զրույցներ։ Լուծումը դա օրենքով նախատեսված ընթացակարգերն են։ Հիմա ժամկետի հետ կապված խնդիրը ինքներդ էլ իմ համար էլ շատ վիճահարույց է, որովհետև եթե ունենք նպատակ զեկույց ունենալու, մենք զեկույց ունենք։ Եվ այդ գաղափարից ելնելով քննիչ հանձնաժողովի որպես նախագահ զեկույց ուղարկել եմ ազգային ժողովի նախագահին, որից հետո ենթադրում եմ, որ այդ զեկույցը պետքա դրվի լիագումար նիստերի քննարկման։ Ես խնդրում եմ այս մասը ուշադիր եղեք, էլի։ Ես կարծում եմ, որ զեկույցի գոյությունը դուք հիմա նշում եք բաներ, որ ինձ ես պատասխան չեմ տալու, որտեղ անձամբ ես եմ գաղտնիության բանը դրել, հույժ գաղտնի, ես չեմ դրել խիստ գաղտնի, որտեղ այնտեղ ով որ կարդացել է, եւ ես կարծում եմ, որ լավ կլիներ, որ բոլորը կարդային, որտեղ այդ աշխատանքը հիմա գտնում առաջի բաժնում, բայց պարոն Մանուկյան, որպեսզի ձեր նշած կառույցներին դուք նամակը գրեք եւ ստանաք պատասխան, մենք հիմա կազմակերպել ենք ազգային ժողովի աշխատակազմի հետ, պարոն Առաքելյանի հետ, պայմանավորել ենք, որ այն ամբողջ 16000 էջից բաղկացած նյութերը պետքա տեղափոխվի առաջի բաժին, որից հետո պետքա որոշում կայացվի այդ նյութերին հասանելիություն տալ պետական այն կառույցներին, որտեղ իրենք այդ ուսումնասիրելու եւ որոշումներ կայացնելու հնարավորություն կունենան առաջի հերթին գլխավոր դատախազություն, ազգային անվտանգության ծառայություն, պաշտպանության նախարարություն, որտեղ այդ ամբողջը մեկ տեղված է այս շենքում։ Ուրիշ տեղ չկա, որ այդ ամբողջը դրված լինի։ Այդ արխիվը շատ կարևոր է, որպեսզի հետևանքները իմ եզրակացությունը, որը ներառված է անձամբ իմ զեկույցի վերջին մասում 45 կետից բաղկացած, դրանք շատ կարևոր են, որպեսզի մենք դասեր քաղենք, թե ինչ է եղել։ Իսկ ինչ վերաբերվում է դուք ասացիք կադրային քաղաքականության, Արշակ Կարապետյանին կարծեմ վերջերս նորից հետախուզում են տվել։ Շատ լավ։ Իսկ ինչ վերաբերում է հոպի հետ կապված, պարոն Մանուկյան, հոպի այդ մասը ասականների, երբ որ տեսանք մեծ ծավալի, հա, ինչ որ ասեմ բաց թողումներ, անմիջապես քննիչ հանձնաժողովը որոշեց, որպեսզի այդ նյութերը ուղարկի գլխավոր դատախազություն։ Թե ինչ ընթացք ունեցավ, կարելի է նաև հետաքրքրվել հասկանալու համար, որովհետև սպառազինության ձեռքբերումը գիտենք շատ վիճահարույց է եղել տարիներ շարունակ եւ Դավիթ Գալստյանի մասին բոլորս էլ հայտնի է, լսել ենք, հետևում ենք, ուսումնասիրում ենք եւ կարծում եմ, որ բոլոր տված վնասը մեր անվտանգային համակարգին ով որ տվել է վնաս, պետքա պատժվի օր առաջ։ Ունեք արձագանք, համեցեք։
Բանկոչյան, Արշակ Կարապետյանի ամենագությանը չեմ ուզում անդրադառնալ, Ես էլ չեմ ուզում։ բայց նայեք, Արշակ Կարապետյանին ամենաբարձր պաշտոնների Բաբկեն Թունյանի հարևան Պողոսը չէր նշանակել։ Բաբկեն Թունյանի կողքին էր նշանակել։ Այսինքն հիմա այնիչում որ մեղադրում են Արշակ Կարապետյանին, դրանից հետո Արշակ Կարապետյանին նշանակել են ավելի բարձր պաշտպանության նախարարի պաշտոնին։ Հիմա դեռ ավելին, այդ ժամանակի գլխավոր շտաբի պետ վերանշանակել էր այն մարդուն, որի մասին զեկուցում բավականին բաներ կա, հիմա չեմ ուզում դրանց անդրադառնալ, որ գերատեսչություն ասում եմ, եւ բայր այսպիսի արձանագրումներ կա, ասում զեկույցը չենք ստացել։ Հիմա հասանելիությունը մեկ բան է, իսկ պարտադիր ուղարկելը մեկ բան։ Տիկին Սարգսյան, Քոչարյան Անդրանիկին չլսեք գաղտնալսումների հարցով եւ առողջ մրցակցության մեջ խնդրում եմ ԱԾ-ի հետ չմտնեք։ ԱԾ-ի գաղտնալսումները այսենց հայ ժողովրդին արդեն կերակրել են։ Հերիքա։ Խնդրում եմ դուք մնացած կարևոր գործերով զբաղվեք։ Ես մի հատ արձագանքեմ, եթե թույլ տաք։ Գաղտնալսումների մասին օրենք կան թումած։ Դուք ասում եք օրենք խախտենք։ Չեղա, պարոն Մանուկյան, դուք միշտ օրինապաշտ մարդ եք եղել, խեք այդպես բաներ անում, չի կարելի այդպես։ Բարբերաբար։ Տիկին Սարգսյան, շարժում ենք օրենքով եւ ֆինանսների նախարարին ես կխնդրեմ, որպեսզի աջակցի այս խնդրի լուծմանը։ Պարոն Օսյան, սա շատ կարեւոր խնդիր է։ Մեր աչքը ջուր լցվեց, պետք է տեսնենք սա։ Շատ լավ։ Պարոն Մանուկյան, դուք շատ լավ գիտեք, որ պաշտպանական գերատեսչության ձևավորման փուլում մենք կադրերի խիստ պակասի պայմաններում ով ասես եղել է այնտեղ, հետագա ֆիլտրացման process-ը, զտման, մաքրման, ուսումնասիրման, դա շարունակական է եւ մինչեւ հիմա էլ։ Եվ կհասնենք մի օր այն վիճակին, որ ուսադիր կրող մարդը չի կարա երբևիցե հանդիսանա մեկ այլ պետության ցանկալի մարդ։ Շնորհակալություն Սերգեյ Բագրատյան, հաջորդ ելույթը։ Շնորհակալություն։ Բանկոչյա զեկուցյանը շնորհակալ